Kristallayn Hamovjur Patmakan Aghpyurits. Yuzum sheghvel temayis, bayts nakhut khelut unetsoghe Sambyone oktagortsets Kharoz Arshavi hamar aveli shat yev tpavorutyun e vor menk gorts unenk mi iravichaki het, yervor nuynisk ishkhanutyun nerkayatsnogh padgamavor anugaki dzvov megadrume gortsadir ishkhanutyan yev chisht e anum. Այ եթե մեր գործադիր իշխանությունը իր տեղում լինի, պաշտպանության նախարարություն, ազգային անվտանգության ծառայություն, որևէ նորմալ տեղեկատվություն կներկայացնի, այլ ոչ թե փորձեն հարցակում կազմակերպել, օրինակ մարդու իրավունքների պաշտպանի վրա, որը այս ընթացքում ցույց տվեց, որ միակ բարձրաստիճան պաշտոնատար լիազորություններ ունեցող այն անձն է, որը հստակ պաշտպանում է Հայաստանի հայժողովրդի շահերը։ Իսկ ինչ վերաբերում է ընդդիմադիր պատգամավորին ուղված խոսքին, չգիտեմ ում նկատի ունեք, ամենայն դեպս ես էլ եմ գնահատում այն, որ չի կարելի գործընկերոջը մեղադրել մի բանում առանց ճշմարիտ տեղեկատվությունը հրապարակելու։ Իսկ հիմա թեմայի վերաբերյալ, պարոն Ֆիդանյան, նախ եւ առաջ բազմաթիվ են քաղաքացիների դժգոհություններն ու բողոքները, ոչ միայն այդ երկու տարով օտարերկրապետություններում վավերականության, ազնագրի վավերականության սահմանափակման մասով, որովհետև ձեր բացատրությունը տրամաբանական կլներ և նպատակային կլներ, եթե օրինակ ասվեր, որ տրվում է նրա ժամկետով, հա, վավերականության, ազնագրի վավերականության ժամկետով, որովհետև մենք այսօր դեպքեր ունենք, երբ որ մարդն ունի ավելի երկար ժամկետով վավերականություն այլ երկրներում։ Հիմա ստացվում է, երբ որ դուք հիմա, եթե ընդունվեք կառավարության որոշումը, սահմանափակում եք երկու տարով, բայց այն մյուսներն ինչ անեն, որ օրինակ 4 տարով է տրված։ Նրանք ինչ անեն։ Անհավասար պայմաններ է ստեղծում։ Եթե դա կապեք անձնագրի վավերականության ժամկետի հետ, տրամաբանական կլինի։ Երկրորդը, դուք ասում եք կենսաչապական անձնագրերի մասով։ Լսեք, ես ինքս իմ անձնագրի ժամկետն ավարտվել է, մինչև այսօր չեմ կարողանում ոչ միայն հին նմուշի, կենսաչապական անձնագիր ստանալ։ Չեմ կարողանում, որովհետև ասում են չկա այդ անձնագիրը, կենսաչապական անձնագրեր չկան։ Հիմա եթե մենք կապում ենք դա մեկը մյուսի հետ ու չունենք էսի, ինչեն քաղաքացիներին ավելորդ տեղը լարվածության մեջ դնում, ապա ո՞վ է կենսաչապական անձնագրերը։ Նոր նման սահմանափակումները տրամաբանական կլինեն, որ մարդիկ գնան, դիմեն, ստանան։ Կամ նրա այն անձին, ովքեր որ ցանկություն չունեն կենսաչապականը ստանալու, որովհետև օրինակ, հա, այլ երկրներ գնալու մտադրություն չունեն եւ այլ, իրենց բավարար է տեղական անձնագիրը, այսինքն տեղական ասվածը հին նմուշի անձնագիրը, գոնե դրանով բավարարվեն։ Մի խոսքով հարցադրումները այստեղ շատ-շատ են։ Եվ ես կարծում եմ, որ ձեր եզրափակիչ ելույթում գոնե կասեք, ինչպես օրինակ վարվել են քաղաքացիները, որոնք որ